ուժը հայրենյաց, հայրենասիրական, քաղաքական կուսակցության նախաձեռնող և հիմնադիր անդամներ, աջակիցներ, լրատվական միջոցների ներկայացուցիչներ և մեծահարգո հրավիրված հյուրեր։ Նախ ուզում եմ շնորհակալ ձեզ հիմնադրվող ուժը հայրենյաց, հայրենասիրական, քաղաքական կուսակցության առաջին հիմնադիր համագումարին մասնակցության առիթով։ Մենք պետք է համախմբենք, որ իրար հետ կարողանանք հզոր Հայաստան կառուցենք։ Արգելի հայրենակիցներ, մենք ունենք շատ աշխատանքներ, թե տնտեսական ոլորտում, թե ռազմավարական, թե սոցիալական, ամենակարևորը, որ պայքարենք աղքատության դեմ, դուք լավ գիտեք։ Իմ նպատակն է, որ մեր երկրում ունենան հզոր, քաղաքական ուժ, այդ դուք եք, որից իմաստը գտնվում եք։ Մենք մեզանով պետք է կառուցենք, հզորացնենք մեր երկիրը։ Մենք պետք է ցույց տանք աշխարհին, մեր բոլոր սփյուռքի հայերին, արտասահմանի տարբեր երկրներում գտնվող հայ ազգի ներկայացուցիչներին, որ հերիք է ապրեք ուրիշ երկրներում, ուրիշ երկրների համար ծառայեք։ Հասկանում եմ, տաք ենտեղ լավ է, հարուստ տնտեսություն է, եթե մենք հայ ենք, պետք է մենք մտածենք մեր երկրի համար ու վերադառնանք ձեռքի տված, հուսուսի տված, իրար հետ կառուցենք նոր Հայաստան։ Մենք պետք է ունենանք օրենսդրության մեջ վստահված կետեր, վստահություն ներկայացնենք թե արտասահմանի, թե մեր սփյուռքի հայությանը, որ իրենք տեսնեն մեր երկիրը ներդրումների, լավ հնարավորությունների երկիր է։ Մենք շատ աշխատանքներ ունենք անելու։ Ես գտնում եմ այսօր խաղաղության պայմանագիր կնքել Թուրքիի հետ, թե ադրբեջանցու հետ, շուտ է, որովհետև իրենք իրենց հարևանի պես չեն պահում։ Այսօր ասում են, պետք է մեր Արցախից դուրս գան մեր զինվորականները, որ պաշտպանում են սահմանները, մեր հերոս տղաները, կյանք չեն խնայում, ամեն օր կատարվում է խախտումներ սահմաններում, Թուրքը իրեն պահում է լտրժ ձևով, ոնց որ պահել է միջ։ Դրա համար ես կոչ եմ անում բոլոր մեր ազգի ներկայացուցիչներին, մեր հայ ժողովրդին, կուսակցություն, կուսակցություն խաղալու ժամանակ չունենք, եկեք համախմբենք, դառնանք մեծ մեկ բռունցք, իրար հետ միասին կերտենք հզոր Հայաստանը։ Արգելի ժողովուրդ, շատերը քննադատում են ու խոսում են, ասում են, արձականության ես գնացի արտախորհրդարանական հանձնաժողով։ Արգելի ժողովուրդ, որ ես արտախորհրդարանական հանձնաժողով չգնամ, չլսեմ երկրի ղեկավարը ինչ աշխատանքներ է կատարում ու ինչ աշխատանքներ պետք է հերթական կատարի տարբեր երկրների հետ, ու չկարողանամ ես ներկայացնեմ մեր ծրագրերը, ուրեմն մենք մեր գործողություններով պիտանի չենք մեր ժողովրդի համար։ Եթե կան հայ ազգի համար մտածող կուսակցության ղեկավարներ, ես չեմ վիրավորում ու կոչ եմ անում, ուզում եք մի հատ լավ բան անեք, այսօր մեր ժողովուրդը ընտրել այսօրվա կուսակցությանը, ես չեմ պաշտպանում, չեմ ասում ուժեղ կուսակցությունը, եկե այսօր հոգում մեր երկրի ցալը, բայց մենք եթե մտածում ենք մեր երկրի մասին, պետք է մենք գնանք արտախորհրդարական հանձնաժողով, տեսնենք ինչ է կատարվում, ու եթե դուք լավ մտքեր ունեք ու լավ առաջարկեր ունեք, ներկայացրեք։ Եթե չկատարեն, այն ժամանակ կասենք չի գործում այս հարթակը, ֆեյքի հարթակը, ոնց են ասում, չի գործում, անգործունյա է։ Իսկ ես 5 առաջարկ ներկայացրել եմ, 2-ը արդեն կյանքի մեջ է մտել, ու ասում եմ,
Եթե մենք նստենք տեղներս ու ասենք մենք ընդդիմադիր ենք ու վերջ, դրանով արդի լուծվում։ Ես շատ բաներ ունեմ անելու, ասելու բաներ նույնպես, բայց արեք անել նոր խոսենք։ Մարդ գործով է իրեն ցույց տալիս։ Ես կոչ եմ անում մեր բոլոր հայ ժողովրդին, որ համախմբենք, ոչ թե այս համախմբված թանկարժեք բառը միշտ օգտագործենք ու դատարկ մնա։ Իրար հետ միասին ստեղծենք հզոր Հայաստան։ Հարգելի ժողովուրդ, մենք ունենք լավ, հզոր, կրթված, զարգացած Սփյուռքի հայություն, ամեն ինչ կարող ենք անել իրար հետ միասին։ Խոսքը տրվում է Արմեն Աբրամյանին, Արևմտյան Հայաստանի խորհրդի նախագահին։ Այո, այսօր Արևմտյան Հայաստանը ինչ կներկայացնե։ Արևմտյան Հայաստանը կներկայացնե պետությունը, այդ պետությունը, որ ինքնավարվել է 1920 և այդ պետությունն է, որ կշարունակե մինչև հիմա գույնը Արևմտյան Հայաստանի հայության իրավունքները պաշտպանելու։ Արևմտյան Հայաստանը ինչ կներկայացնե, կներկայացնե մանավանդ այսօրվան, կներկայացնե երիտասարդներ, կներկայացնե զավակներ, որ որոշեցին Շուշին ազատագրել 1992-ին։ Արևմտյան Հայաստանն էլ կներկայացնե այդ զավակները, որ որոշեցին մահապարտները ստեղծել և մտնել Մարտակերտի շրջան և ազատագրել Մարտակերտի շրջանը։ Արևմտյան Հայաստանի զավակները կներկայացնեն անոնք, որ որոշեցին մտնել Քարվաճարը և ազատագրել Քարվաճարը։ Այդօր համար Արևմտյան Հայաստանը ոտքի է, դուք եք Արևմտյան Հայաստանը, մենք ամաստություն Արևմտյան Հայաստանի զավակներն ենք։ Եվ մենք միասին ինչ ունենք անելու։ Պետք է միավորենք, որպեսզի անշուշտ շահորագենք մեր պայքարը, շահորագենք մեր իրավունքները պաշտպանելու համար։ Եվ ձեր այսօրվան քաղաքական ուժը այդ նպատակն ունի, որովհետև ձեր նախագահի խոսքերին մեջ ինքը հիմնավորվել է, որ այո, Արևմտյան Հայաստանը իրավունքներ ունի, և այո, Արևմտյան Հայաստանի ժողովրդի զավակներ ու իրավունքները մենք շարունակենք պաշտպանել, ինչպես որ մենք Արևմտյան Հայաստանի կողմեն մենք շարունակեցինք Արցախի ժողովուրդը իրավունքները պաշտպանել, որովհետև մեզի համար Արցախի, Հայաստանի մազը կազմեմ։ Այդօր համար որպես նախագահ կողջունեմ ձեր քաղաքական ուժը, պարոն Արձականյան, և մենք կուզենք, որ միասին առաջ գնանք և ազատագրենք և փրկենք մեր իրավունքները։ Շնորհակալություն։